Բարև ձեզ, հարգելի հայրենակիցներ, այսօր բժշկի մոտ հաղորդաշարի շրջանակներում հյուրընկալ ենք Իզմիլյան բժշկական կենտրոնի պլաստիկ վիրաբուժության բաժանմունքի ղեկավար Գևորգ Ֆելիքսովիչին։ Բարև ձեզ, դոկտոր։ Շնորհակալ ենք մեր տաղավարում հյուրընկալելու համար։ Ես եմ շնորհակալ հրավերքի համար։ Խոսենք, դոկտոր, նախ ձեր բաժանմունքի մատուցած ծառայությունների մասին, մի փոքր փակագծեր բացեք, կոնկրետ ինչ պլաստիկ վիրահատություններ են իրականացվում ձեր բաժանմունքում ձեր մասնագետների կողմից։ Մեր կլինիկայում պլաստիկ վիրաբուժության բաժանմունքը բացվել է 1999 թվականին, դեռ հետագայում 2005 թվականին բաժանմունքը փոխվել է որպես ծառայություն լուրջ բաժանմունքի կազմում, վերջին 3 տարում նորից առանձին բաժանմունքի տեսքով է հանդես գալի։ Բաժանմունքում կատարվում են պլաստիկ վիրաբուժության բոլոր վիրահատությունները, ինչպես նաև միկրովիրաբուժության ծառայությունն է կատարվում մեր մոտ, նույնպես ամբողջ ծավալով։ Հիմնականում ավելի շատ ինչ պլաստիկ վիրահատությունների համար են դիմում պացիենտները և առավել շատ որ վիրահատություններից են օգտվում։ Ելնելով նրանից, որ մենք Հայաստանում ենք գտնվում, բարձր ամենաշատը ռինոպլաստիկան է, քթի, արտաքին քթի տեսքը փոխելու, սակայն վերջին տարիներում կա բավականին մեծ տենդենցիա արդեն համեմատաբար տարիքային կազմի հետ կապված, դա բլեֆարոպլաստիկան է, դեմքի ձգումը, կրծքերի ձգումը, ինչպես մեծացումը, այնպես էլ փոքրացումը և որովայնի ձգումը։ Դա ես կապում եմ նրա հետ, որ ընդհանուր պլաստիկ վիրաբուժությունը Հայաստանում սկսեց զարգանալ 2000-ական թվականներից, սկզբում պարզե ռինոպլաստիկայի տոկոսը շատ բարձր էր, 90 և ավել։ Ենթադրում եմ, որ այդ նույն մարդիկ, որոնք 90-ականներին քիթն են վիրահատել, 30 տարով մեծանալուց հետո արդեն եկել է համապատասխան տարիքը, կոպերը, դեմքը և այլ փոփոխությունները տարիքային շտկելու, վերականգնելու համար։ Ինչ մեթոդներով է իրականացվում ռինոպլաստիկան, գիտենք, որ գոյություն ունի վիրահատության երկու ձև, բաց և փակ, առավել շատ որ մեթոդներից են ապրում։ Երկուսն էլ կիրառում ենք մեր մոտ։ Որն է նախընտրելի ձեզ համար, որպես մասնագետ։ Իմ համար նախընտրելի է փակը, քանի որ գտնում եմ, որ փակի դեպքում արդյունքը ստացվում է շատ անգամ ավելի բնական, արտաքինից ոչ մի սպի չի երևում և տեսքել լինում է բնական ավելի։ Առավելապես բաց եղանակով կատարում ենք այն կլիենտներին, այն պացիենտներին, որոնց մոտ դեֆորմացիան արտաքինից խիստ զգալի է, առավելապես քթի ծայրի, աճառային համակարգի դեֆորմացիան, երբ որ մեծ է, խիստ է, այսինքն աճ և ձախ կեսերը անհամապատասխան են, այդ դեպքում բացը ավելի նախընտրելի է։ Դոկտոր, ինչպես ցանկացած վիրահատությունը, այնպես էլ պլաստիկ վիրահատությունների դեպքում բնականաբար 100%-անոց երաշխիք չեք կարող տալ, թե իրականում վիրահատությունից հետո ինչ ենք ունենալու, թեև 99%-ը գիտենք արդեն ինչ ենք ունենալու, բայց 1%-ը փաստացի վիրահատության ընթացքում է երևում։ 99%-ը մի քիչ շատ եք ասում, մենք հիվանդի հետ քննարկում ենք տեսքը, մոտավոր, այսինքն խոսքը գնում է չափերի մասին, կուրնոսության և ոչ կուրնոսության մասին։ Բժիշկ հիվանդ փոխհարաբերություն պետք է լինի հետևյալը։ Բժիշկը պետք է ասի ինչ է հնարավոր անել, կլինիկայի հնարավորություններից ելնելով, բժշկի հնարավորություններից ելնելով, հիվանդը պետք է ասի իր ցանկությունները և գալ որոշակի կոնսենսուսի հասկանալ ինչ ենք ուզում։ Նախապես մենք մոդելավորում ենք քիթը, հիվանդը տեսնում է արդյունքը, իհարկե մոդելավորում դա 100%-անոց չէ։ Ես կասեի ավելի լավ է ստացվում, քան մոդելավորումը, հիմնականում։ Բայց հիվանդը պետք է հասկանա ինչ է սպասվում և պետք է իմանա, որ ինչպես ցանկացած վիրահատություն հնարավոր են որոշակի շեղումներ, ինչպես բարդություններ, այնպես էլ շեղումներ այն պլանից, որը որ նախապես քննարկվել էր։ Դա չի վերաբերում չափերին, դա վերաբերում է նրան, թե պարզ է, բժշկը միշտ սիմետրիկ է անում, դնում, բայց հետագայում թեթև խարվածը, որոշակի փոփոխություններ միշտ կարող են լինել, հիվանդը պետք է պատրաստ լինի, դրան պետք է իմանա, որ հնարավոր է որոշակի շեղում լինի, սխալ է ասել, որ 100%-ով լավ կլինի, ավել լավ է որոշակի ներկայացված լի բարձրություն, թող միշտ լավ լինի, բայց հիվանդը պետք է պատրաստ լինի։
Կոնկրետ երբ ենք արդեն ստանում քթի վերջնական տեսքը, որովհետև վիրահատությունից հետո շատ արագ մեկ շաբաթվա ընթացքում անցնում են կապտուկները, բայց ասում են առհասարակ քթի վերջնական տեսքը գալիս է 7 ամսից հետո։ Ճիշտ է, 6 ամսից հետո տեսքը այնպիսին է, որ հիվանդը կարող է դուրս գալ միջավայր, աշխատանքի, ուսման, զբաղվել իր առօրյայով և պրակտիկորեն օտար մարդիկ համարյա թե չեն զգա տարբերությունը 15 օր հետոյի հիվանդի վիճակի, ես 6 ամիս հետոյի, ավել շատ հիվանդը կզգա, ոտև դեռ այտուց կա, դեռ որոշակի փոփոխություններ ենթարկվել, դրա համար վերջնական տեսքի մասին պետք է խոսել 6 ամիս հետո, սակայն 15 օր հետո արդեն ամեն ինչ հասկանալի է։ Ինչ հնարավոր հետևանքներով է հղի ռինոպլաստիկայի դիմելու միջամտությունը։ Ռինոպլաստիկայի ժամանակ պարտադիր շտկվում է նաև շնչառությունը, կախված անկախ նրանից շնչառությունը լավն է թե վատը։ Իհարկե սպասում ենք դրականի, արվում է ամեն ինչ, որպեսզի լավ շնչի, բայց պետք է հասկանալ, որ քթի ծավալը փոքրանում է, ենթադրվում է, որ շնչառություն կվատանա, բայց այդպես չէ, որովհետև այնտեղ բժշկը մեծացնում է նախադրնային հատվածը, որպեսզի օդը լավ մտնիքի, միշտ շտկվում է քթը, երբ որ մեծ է մեր ազգի մոտ, 90%-ի մոտ միջնապատի խնդիրներ կան, որովհետև բոլոր հարվածները սկսած երեխա ժամանակից մինչև չափահաս, մինչև 18 տարեկան, երբ որ արդեն ընդհանուր ձևավորված է քիթը, երբ որ քիթը առաջ է դեմքից, վստուպա է դեմքը, մեծ է, պարզ է, ցանկացած հարված ստացվում է քթին, բոլորը ասում են ոնց որ հայերի միջնապատը շատ է շեղված, դա հասկանալի է, ընդենք եթե վերցնենք սլավոնական ազգերը, իրանց մոտ ոսկրային հատվածը քթի շատ փոքր է, դրա թե կլինի գնդակ, թե դուր, թե երեխայի գլուխ, թե հարված, հավանականությունը որ քթին կլինի ավելի փոքր է, քան մեր մոտ, նրանց մոտ հարվածների մեծ մասը գալիս են հոնքին, ճակատին և այտին, մեր մոտ քիթը առաջ է, հարվածը կպում է քթին, դա էլ բերում է միջնապատի ծռվածության։ Եվ մի բան էլ նշենք, որ մեր միջավայրը, քանի որ մենք չոր է օդը, փոշոտ կեղտոտ, առավել համեմատաբար առավելապես Երևան, Արարատյան դաշտավայր, մենք ունենք քթի ստորին խեցիների գերաճի սինդրոմ, հա՞, մեր մոտ դա շատ է, դա չի վերաբերվում մեր խոնավ տարածաշրջաններին, Կիրովական, Տաուշ, սակայն քանի որ բնակչության մեծ մասը Երևանում է, այդ խնդիրը միշտ ունենք, դա էլ է շտկվում պարտադիր ռինոպլաստիկայի ժամանակ։ Դոկտոր, գործնականում ինքներդ ինչ հետվիրահատական բարդությունների հետ եք առավել հաճախ հանդիպում, բախվում։ Հետվիրահատական բարդություններից որպես այդպիսին պետք է չլինեն, տրամադրված են, որ չլինեն, բայց լինելու դեպքում չլինում ռինոպլաստիկայի ժամանակ, հազվադեպ, դա շեղվածությունը հնարավոր է, որոշակի շեղվածություն, որը շտկվում է փոքր միջամտության հետևանքով, չէի ասի, որ դա բժշկի մեղքն է, ցավ դեպքերում ի սկզբանե լինում է ուղիղ, փոքր հարված, կոպիտ քթի մաքրել, դրանք բերում են շեղումների, եթե շեղումը մեջ չի, դա շտկվում է տեղային ազգայացումով, թեթև շարժումով։ Որ դեպքում է հակացուցված ռինոպլաստիկայի դիմելը։ Ինչպես բոլոր, այսպես կոչված ընդհանուր հակացությունները, դա արյան համակարգի, այլ օրգան համակարգերի խնդիրների ժամանակ։ Տվյալ դեպքում դոկտոր շատ հաճախ դիմում են ռինոպլաստիկայի այլ ընտրանքային տարբերակների, ներարկումներով, մի ժամանակ շատ տարածում ուներ թելերի օգտագործումը, ուզում եմ որպես մասնագետ նշեք, որքանով է դա համարժեք վիրահատական միջամտությանը և առհասարակ որքանով է տարածված ներարկումներով քթի ձևի փոփոխությունը։ Դա համարժեք չէ, որտեվ այդ փոքր պրոցեդուրաները, որոնք վիրահատություն չեն, պրոցեդուրաներ են, նրանք փոքր թերությունների շտկման, կարող են բերել փոքր թերությունների շտկման, դա կլինի մաշկի հետ, քթի ծայրի կախվածության կամ որոշակի փոսության կամ հակառակը սապատի առկայության հետ կապված, նախ անընդհատ պլաստիկան արագ զարգացող բաժին է, քանի որ ֆինանսապես էլ որոշակի գումարներ են մտնում պլաստիկ վիրաբուժության մեջ, անընդհատ նոր նյութեր, նոր որոշակի, նյութերի որոշ մասը լավն է, որոշը վատը, դրա համար իմ կարծիքով, իմ խորհրդով պետք է նոր մեթոդ հայտնվելու ժամանակ որոշ չափով սպասել, սպասել հետագա արդյունքներին, ուշացած արդյունքներին, այսպես ասած,
2-3 տարի, նո կամ ավելի, 5 տարի առաջ շատ սկսեց պոպուլյար դառնալ քթիծայրի բարձրացումը թելերի միջոցով։ Ինքը լավ գովազդվում էր տարբեր մեթոդիկաներով, հեշտ էր պրակտիկորեն պետք չէր պարտադիր բժիշկ լինել պլաստիկ վիրաբույժ կատարելու համար, կատարում էին նաև էսթետիկ կարգով զբաղվող էսթետիկ կենտրոնները, ոչ վիրաբուժական, առաջի արդյունքները լավն էին, սակայն որոշ ժամանակ հետո սկսեցին հայտնվել բարդությունները։ Օրգանիզմը չեր ընդունում թելերը և ստիպված պետք էր թելը հանել, որի դեպքում ստացնում էինք շատ անգամ ավելի վատ արդյունք, որը եղել էր մինչև թելերի օգտագործումը։ Ներկայումս իմ գիտելով, իմ իմացածով, իմ շրջապատումներով խիստ նվազել եք թելերի կիրառումը։ Կիրառում են նաև ֆիլլերներ, այսինքն ծավալը մեծացնող նյութեր, ճիշտ տեղում, հա, երբ որ ճիշտ տեղում է դրվում ֆիլլերը, հնարավոր է բարձրացնել որոշակի չափով քթիծայրը, երբ որ դրվում է աճառների հատվածում, մաշկի որոշակի թերությունները քթի նույնպես լինում է վերացնել, թեթև ծռվածությունները, այսինքն աջ կամ ձախ հակառակ կողմը ծավալը մեծացնելով այդ թերությունները լինում է վերացնել։ Իսկ ներարկումներից հետո հնարավոր է դիմել պլաստիկ վիրահատության։ Նախ ներարկումները ժամանակավոր բնույթ ունեն։ Դա օգնում է թե վնասում է ավելի շատ վիրահատության ընթացքում։ Ոչ օգնում է, ոչ վնասում, որովհետև եթե նոր է ներարկումը կատարվել, այսինքն 1 տարի չի անցել, դեռ նյութը մեջն է, վիրահատության ժամանակ կարելի է հեշտ նյութը հեռացնել։ Կտրվածքի ժամանակ նյութը միանգամից հնարավոր է հեռացնել։ Կամ կարելի է սպասել 8-ամիս 1 տարի, երբ նյութը ամբողջությամբ կներծծվի և դրանից հետո նոր կատարել վիրահատությունը։ Դժվարանային է, որ երբ որ ներարկված է, առաջնային գնահատումն է դժվար, թե այդ հատվածում փոս է, թե ոչ, պետք է ավելացնել, թե պակասացնել։ Ի դեպ կոնկրետ ինչ հետազոտությունների պետք է դիմի պացիենտը մինչև պլաստիկ վիրահատության, կոնկրետ ռինոպլաստիկայի հասնելը։ Ոչ մի, պետք է նշանակի վիրաբուժը, բոլոր հետազոտությունները ավելի ճիշտ է։ Նկատվում է վիրաբուժի կողմից ինչ հետազոտություններ են։ Կախված կոտրվածքի չափից, այսպես ասեմ, առաջնային ռինոսկոպիան, որ կատարում է բժիշկը, այսինքն աչքով տեսնել քթի արտաքին և ներքին կառուցվածքը միջից, դա արդեն բավական է, սակայն քանի որ վիրահատությունը կատարվում է հիվանդը քննումն, ցանկալի է ունենալ կատե, այսինքն հարկտային խորոչները, ոսկրային կառուցվածքները նույնպես իմանալ ինչի մասին։ Ցանկալի, բայց ոչ պարտադիր։ Ոչ պարտադիր։ Քանի որ այդ հետազոտության ժամանակ հայտնաբերված կիստաները, եթե հիվանդը գանգատ չունի, դա կարելի չանել։ Բայց իսկ հնարավոր է գանգատ չունենա, բայց օրինակ վիրահատության ընթացքում դուք նկատում եք այ ձեր նշած կիստաները, այդ դեպքում ինչպես է մենք չենք նկատում դա եւ դրանք տարբեր հիվանդություններ իրար հետ ընդհանրապես կապ չունեցող։ Եթե հիվանդի գանգատները դա շնչառությունն է եւ արտաքին տեսքը, հայմարյա խորոշների կամ հարակից այլ խորոշների կիստան ոչինչով չի փոխում բնույթը վիրահատության։ Դա երկրորդ վիրահատությունն է, որը հիմնականում պլաստիկ վիրաբուժները չեն կատարում, կատարում են լոր բժիշկները, այնքանով է ցանկալի, որ եթե գնահատվել է, որ կարիք կա, եթե ոչ հիմա, ապա 1 տարի հետո պետք է այդ վիրահատությունը կատարել, իհարկե հնարավորությունը թույլ է տալիս միաժամանակ այդ երկու վիրահատությունները կատարել։ Շատ լավ, դոկտոր, դուք զրույցին սկզբում նշեցիք, որ 100%-անոց արդյունք որևէ մասնագետ չի կարող տալ։ Հարցս հետևյալն է, մեկ անգամ, առաջին անգամ ռինոպլաստիկայի դիմելու դեպքում, եթե պացիենտի դուրը չի գալիս իր արտաքին տեստը, երկրորդ անգամ է դիմում, երրորդ անգամ լինում են դեպքեր, որ ընդհանուր միջև երրորդ անգամ, կա հստակ սահմանափակում, թե որքան կարելի է դիմել ռինոպլաստիկային և… Սահմանափակումը քանակը չի։ Սահմանափակումը դա այն է, թե նախորդ վիրահատության ժամանակ որ ֆունկցիաներն են տուժել։ Այսինքն եթե մաշկի սնուցումը այնքան է տուժվել, որ հաջորդ վիրահատություն, դա կապ չունի երկրորդը, երրորդը, չորրորդը, բարձր է տոկոսը, որ մաշկը կարող է նեկրոզվել, դա պետք է երկար մտածել։ Կարևոր թե առաջի վիրահատություն կատարող վիրաբուժը ինչ մեթոդով է արել և ինչ քանակության հեռացված հյուսվածքներ կան, այսինքն ներկա հյուսվածքների քանակը բավարարում է, թե ոչ։ Երկրորդային ժամանակ շատ դեպքերում ունենում ենք
հյուսասների դիֆիցիտ, որը պետք է լրացնել։ Լրացնում ենք հիմնականում այլ տեղից վերցված փափուկ և պինդ հյուսասներով, դա աճառն է հիմնական, որը վերցնում է նույն հիվանդի կողերից, ձևավորվում և տեղադրվում պակաս այն բացակա հյուսասների տեղը։ Բարդությունը դրա մեջ է, թե նախորդ վիրահատությունից հետո ինչքան կա դիֆիցիտ և ինչքան կա տուժած հյուսվածքներ։ Դոկտոր, ձեր ամենաերիտասարդ և ամենատարեց պացիենտների տարիքները։ Զուտրինոպլաստիկայի դեպքում 16 տարեկան ամենաերիտասարդը, աղջիկներին արդեն 16 տարեկանից, եթե նա սեռականապես երկրորդային սեռական հատկանիշները արդեն ձևավորվել են, կարելի է անել։ 16 տարեկանն է եղել, դա տենց կա հստակ սահման, 16-ից հետո կարելի է անել աղջիկներին։ Իսկ ամենաբարձ պացիենտս եղել է 72-3 տարեկան, որին կատարվել է ռինոպլաստիկա։ Պարզապես արտաքին էսթետիկ միջամտության։ Այո։ Դոկտոր, խոսենք նաև ռինոպլաստիկայի անցկացման մեթոդների մասին։ Ազգացման մեթոդները ընդհանուր ազգացման պայմաններում և տեղային։ Որ դեպքում ընդհանուր, որ դեպքում տեղային։ Հիվանդի պացիենտի ցանկությունը այս դեպքում էլ շատ կարևոր է։ Բայց որն է նախընտրելի։ Իհարկե նախընտրելի է ընդհանուրը։ Սակայն կան մարդիկ, որոնք չեն ուզում ընդհանուր, կան, որոնց դեպքում ընդհանուր վիրահատությունը հակացում չի հանդիսանում, սակայն հակացում է ընդհանուր ազգացումը։ Այդ դեպքում կարելի է անել տեղային։ Պարզ է, որ տեղայինը այդ, սենց ասեմ, ընդհանուր ազգացման ժամանակ վիրաբուժի հնարավորությունները ծավալը շատ անգամ մեծ են, քան տեղայինի ժամանակ։ Սակայն տեղայինն էլ շատ ընդունելի տարբերակ է։ Դոկտոր, նայ զրույցի վերջում կուզենամ հիշեք ձեր ամենավիրահատությունների ժամանակ կամ վիրահատությունից դուր ձեր պացիենտների հնչեցրած ամենատարօրինակ հարցերը և ամենազավեշտալի դեպքերը։ Վստահ եմ նման դեպքերի շատ հաճախ եք հանդիպում։ Տարօրինակ և զավեշտալի դեպք, զավեշտալի չգիտեմ, բայց տարօրինակ, որ 21-րդ դարում բավականին կրթված անձնավորություն է, այս դեպքը, որ նշում եմ, համ զավեշտալի, համ երկու հիվանդ կողքի պալատներում, տղա և աղջիկ, երկուսի կթերն էլ վիրահատած, ծանոթացան կլինիկայում, որ ժամանակ հետո ամուսնացան իրար հետ։ Եվ տղայի տատիկը շատ լուրջ հարցրեց, մենք վերջացրեցինք, չէ՞, մեր վիրահատությունների ծավալը, այսինքն մեր թոռները բոլորը կլինեն սիրուն կթով, չէ՞, դա զարմանալի էր, որովհետև կինը բավականին կրթված էր, պետք է հասկանար, որ գենները չեն փոխվել երեխաների։ Այսինքն լինում է, որ անգամ ընտանիքներ են կազմում վիրահատությունների դեպքում եղավ։ Եղել է։ Դոկտոր, եւ վերջում կուզենայի ձեր խորհուրդը մեր երիտասարդ աղջիկներին, ովքեր չունեն իրականում առողջական խնդիրներ, հա, բայց ամեն դեպքում էսթետիկայի համար դիմում են։ Ունեն գեղեցիկ քիթ, բայց ամեն դեպքում տեսնելով, որ ընկերուհին ամեն դեպքում դիմել է ու ավելի լավ արտաքին է ունեցել, ինքն էլ է փորձում։ Բայց դրա անհրաժեշտությունը ըստ էության նայելով նրա արտաքինին չկա։ Համաձայն ձեր հետ, բայց իմ փորձից ելնելով կարող եմ ասել հետեւյալը. Եթե ինչ-որ աղջիկ երբևիցե ցանկություն է հայտնում ռինոպլաստիկայի, ժամանակի հարց է, մի տարի, երկու, երեք ինքը անելու է այդ իրադությունը, որովհետև բացի արտաքին տեսքից կա որոշակի հոգեբանական փոփոխություն, մարդը ընկճվում է իր տեսքից, դա կարող է շատ սիրուն լինել, բայց իրեն դուր չգալ։ Այդպիսի աղջիկները ավելի շատ, առավելապես ենթենք ֆոտոներում փակում են քիթը, թեքվում են, իրանք շատ լավ գիտեն, որ պրոֆիլից է գեղեցիկ, որից բացրա, այսինքն ավելի փակ են, թե շփման մեջ, թե ես նկատել եմ, որ ռինոպլաստիկայից հետո հիմնական 18 տարեկանում են լինում, շատ ինքնավստահ են լինում, ավելի բաց են լինում որպես մարդ, ավելի դրական, շփվող, ուրախ, այնպես որ կարելի է անել։ Ես միշտ նշում եմ այդ ծնողներին, որոնք հիմնական ծնողն է ասում, սիրուն է, էլի, չանենք, ես ասում ինձ ոչ մի բան, բայց всё равно աղջիկը անելու է, ժամանակ կանցնի ինքը, եթե ամեն օր նայելով ինքը իրեն դուր չի գալի, ամեն հաջորդ նայելուց ավելի ու ավելի, չասեմ,
Կարող է ասել 10 տարի, ասել ճիշտ արեցի, որ չարեցի, բայց հիմնականում դա դեպքերը հազվադեպ։ Բոլորը հետագայ մանում են։ Շատ շնորհակալ եմ դոկտոր հետաքրքիր մասնագիտական զրույցի համար, եթե ունեք ավելացնելու ինչ-որ բան, սիրով։ Չէ, ավելացնելու ինչ-որ բան չեմ ասի, որտեղ եթե ավելացնենք, մեզ մի քանի հաղորդումը չի եկի։ Շնորհակալ եմ։